Պարոն Մկրտչյան, բարև ձեզ, շնորհակալ ենք, որ եկաք տաղավար եւ այսպես մի քանի թեմաներ կա, բայց սկսենք հենց այս հարցից։ Այսօր մեր ամոթի օրերից մեկն է, մի քանի ժամից վեհափար հայրապետը սրբազանների հետ կլինի դատարանում։ Հայ ժողովուրդը իր աջակցությունն է հայտնում վեհափարին եւ մեր հայ առաքելական եկեղեցուն, շատ ուժեր հայտարարություն են տարածել, որ լինելու են անպայման վաղաշաբաթում դատարանի դիմաց, այո։ Բայց այս ամենին զուգահեռ հենց հիմա այս օրերին ազգային ժողովի նոր ընտրազգային ժողովի նիստերն են ընթանում եւ ԿՊԱ-ականները շարունակում են վեհափար հայրապետի հասցեին իրենց նկատմամբ լկտի պահվածքը, ավազանի անունով են դիմում, իրավիճակը լարվում է այս մասով ներողություն ազգային ժողովում։ Խնդրեմ այս ամենի հետ կապված ձեր տեսակետը։ ԿՊԱ-ականների պահվածքը մեզ չի զարմացնում, պարզ է մեր համար, որ իրանք տենց պետքա պահեն իրանց, որովհետև իրանք ոչ հայկական իշխանություններ են։ Իսկ մենք ազգովի պետքա կանգնենք վեհափարի կողքը, որովհետև սա մեր ազգի խայտարակությունն է, հայ ժողովրդի խայտարակությունն է, ոչ թե այս իշխանությունների, որովհետև այս իշխանությունները արդեն ապացուցել են, որ իրանք հայկական իշխանություններ չեն, իրանք թուրք-ադրբեջանական շահերը սպասարկող իշխանություններ են, այսինքն ինչ կա հայկական ինչ կա այդ բոլոր արժեքներից սրանք հարվածել են ու շարունակում են հարվածել։ Դա համար այս պահով զարմանալու չի, ոնց որ զարմանալու չի, որ Ադրբեջանում Բաքվում հիմա դատում են մեր Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությանը։ Զարմանալու չի, բայց սա մեր ազգի համար, հայ ազգի համար խայտարակություն է։ Դա համար ազգովի պետքա պաշտպանենք վեհափարին, որովհետև սա նորից եմ ասում, Գարեգին երկրորդ անձի խնդիրը չի, եթե նույնիսկ մարդիկ են այդ անձին չընդունեն, սա վեհափարի, կաթողիկոսի հայ եկեղեցու խնդիրն է։ Հարված են հասնում դատում են հայ եկեղեցուն, ինչի համար որ հայ եկեղեցին դուրս է եկել այս թուրք-ադրբեջանական շահերը սպասարկող իշխանությունների դեմ, կանգնել է հայկական արժեքների կողքը, հավատարիմ մնացել է հայկական արժեքների կողքը ու կանգնել է Արցախի կողքը։ Այդ դրա համար են դատում այսօր մեր վեհափարին։ Ազգովի պետքա կանգնենք վեհափարի կողքը, մեր եկեղեցու կողքը։ Ես սա կասեմ։ Զրոյական կետից սկսենք հարաբերությունները ընդդիմության ասում են էթիկայի դաշտ։ Այսինքն զրոյական կետից վենդետա այո լինելու է։ Ահա արդեն եմ ճիշտ ասած, դա վենդետա երբեք միակողմանի չի լինում։ Բայց ինչ հələ իրանք հələ վենդետա են ուզում անեն, վարվիկ վենդետա անելով։ Մի ամբողջ սերունդ կոտորել եք։ Մի ամբողջ պետություն հանձնել եք, հայրենիք եք հանձնել դուք թշնամուն, հայրենիք հանձնել եք թշնամուն, հələ մի հատ էլ վենդետա եք։ Մենա արիք էլ ինչ եք ուզում այս ժողովրդից։ Հայաստանն էլ տակ բարձնեք, հա։ Հələ մի հատ էլ երեք որ նայում եմ, որ Էդգար Ղազարյանին հարգանքներս Էդգար Ղազարյանին դա ցավը տանեմ, որ այն առաջ օրը նույնիսկ ԿՊ-ին ստիպեց ոտքի կանգնի։ Այդ պահը ես իրոք շատ եմ ուզել, ես էլ եմ տանը հələ կանգնե ոտքի, որ մի րոպե լրությամբ ասեց հարգենք մեր զոհերի հիշատակը, ես էլ եմ տանը աշկերս լցրել եմ ու հելա կանգնեցի ոտքի, տանը իրանց այդ ոտի վրա մնացի, նույնիսկ ԿՊ-ին ստիպեց, որ հելնեն կանգնեն ոտքի։ Ու ինչ են ասում սրանք, հələ նայեք մի հատ, ասում են պետքա սակրավորներին, էսի կակաս ուզում եմ մի հատ անդադառնամ, ասում սակրավորների մահը ցանկանալու համար ձեր մոտից է, չէ՞ այդ խոսած Էդգար Ղազարյանը։ Ասում է՝ «Պիտի ներողություն խնդրի Էդգար Ղազարյանը»։ Ու այսա ասում է այն ուժի, ասում են այն ուժի պատգամավորները, այն ուժի ներկայացուցիչները, որոնք մի ամբողջ պետություն են հանձնել թշնամուն, մի ամբողջ սերունդ են կոտորել, սերունդ, միլիոնավոր հայերի են կոտորել, միլիոնավոր հայերի։ Գիտեք ոնց միլիոնավոր։ Նայեք Մարիամ ջան, հիմա որ ես ասենք իմ նման մի հատ մարդ մեռնի, ինքն է մեռնում այդում, չէ՞։ Բայց երբ որ այն չամուսնացած 18 տարեկան երեխան է մահանում, նա եթե ապրեն, նա լպտի սերունդ տար, նա պիտի երեխա ունենար, թոռ ունենար, ծոր ունենար, այդ ծորը պիտի էլի երեխա ունենար, թոռ ունենար, ծոր ունենար, այսինքն սրանք 5000 տղա չեն սպանել, սրանք միլիոնավոր մարդկանց են սպանել։ Ու այդքանից հետո անամոթաբար օրը ցենց դրոշակ սարկած մեկը մեկին հերթ չտալով հելմեն ասում են Էդգար Ղազարյանը պիտի ներողություն խնդրի, որ ասելա սակրավորների մահն եմ ցանկանում։ Նախ Էդգար Ղազարյանը սակրավորների մահը չի ցանկացել, Էդգար Ղազարյանը ցանկացել է էմոցիայի տակ, մի քիչ էլ հումորով իր բնավորությանը համաձայն ցանկացել է դավաճանների մահը։ Ես կոնկրետ դավաճանների մահն էլ չեմ ցանկանում, նույնիսկ թշնամու մահը չեմ ցանկանում, նույնիսկ թուրքի մահը չեմ ցանկանում, ոչ մեկի մահն էլ ես չեմ ցանկանում, բայց ես երբեք մի հատ մարդ, մի հատ թասվեվայ, որ հելնի կան մի ասի մահ թշնամուն, մահ թուրքերին, մահ դավաճաններին, ես իրան չեմ ասի ներողություն խնդրի մարդկանցից, ոնց որ հիմա դուք եք ասում։ Պարզ չի Էդգար Ղազարյանն ինչ ասի։ Էդգար Ղազարյանն ասեն այն մարդիկ ովքեր որ ճամփակը բացեն, որ թուրքը գա մտնի մեր կանանց բռնաբարի, մեր գերեզմանները պղծի, մեր ումանուկը կոտորի, դրանք թողեն ստեղում
պայթ են, էդ ասե։ Խի դա Սակրավորի մահ ցանկանալ, հա։ Ու հետո Էդգար Ղազյանի ցանկությամբ ոչ մի Սակրավոր չի զոհվել, չի մահացել։ Իսկ ձեր ապիկար միգուցե նաև դավաճանական գործունեության արդյունքում մի ամբողջ սերունդա կոտրվել, միլիոնավոր մարդիկ են կոտրվել։ Արդեն նշեցի ոնց միլիոնավոր, ինչի համար միլիոնավոր, որովհետև հետև այդ 5000 երեխեքը պիտի սերունդ ունենային, այդ սերունդը պիտի սերունդ ունենա, ցենց անսպարտի պիտի շարունակվեր դա։ Հիմա անամոթաբար Էդգար Ղազյանն ասում են թող ներողություն խնդրի մի հատ։ Հիմա ամեն դեպքում գալով, հա, չես շղթում Տիգրան Աշենի հանձնումը։ Դե արդեն էդի པարզ երևաց, որ Տիգրան Աշենը հանձնելու են իրանք, էդի բնական է որ հանձնելու են, եթե մնան այս իշխանությունները ամեն ինչն են հանձնելու, Հայաստանն են հանձնելու, տեսեք հիմա կռիվենան ասում են, այդ 300,000 թուրք համար մեկելեսն են, չէ իրանք բարձրաձայնում, ասում են այդ 300,000 թուրքը բա ուրա չկա, հզոր Հայաստան ուժեղ Հայաստանի պատգամավորն ասում են դուք ասում եք որ իրան գալու են 300,000 թուրքին բերեն ստե բա ուրա ուր են թուրքերը համբերեք հələ 5 տարի ժամանակ ունեք կբերեք հասկանում եք ախպեր բերեք առաջինի իմ քթից բերեք ես եմ առաջինը թեզա ասե վախեցե նախազգուշացե 21 թվին առաջինի իմ քթից բերեք ես ուրախ կլինեմ որ 5 տարի հետո հելեք ասեք դավո բասում իր թուրք ենք բերել ուր են թուրքերը առավոտի ծիրիկուն քթիցս բերեք դուք ստե թուրք մի բերեք իմ քթից էլ առավոտի ծիրիկուն բերեք ես ուրախ կլինեի Արցախը չհանձնեիք առավոտի ծիրիկուն իմ քթից բերեիք ասեք բասմիր Արցախ ենք հանձնել վարա Ես ուրախ կլինի, թող տենց էլ Աշոտյան ջան, մերնեմ սրդից ազատություն քեզ։ Ուրախ չէր լինի, որ առավոտի ծիրիկուն Նիկոլ Փաշինյանը հելներ ձեռարներ, Աշոտյան ասում է, Նանի ջան, Նիկոլ եկել Արցախը հանձնի։ Դու Արցախը պահեիր, չհանձնեիր, առավոտի ծիրիկուն Աշոտյանին ձեռարներ։ Աշոտյանը ուրախ կլներ։ Ես էլ ուրախ կլինեմ։ Հələ նոր եկեք ասում, ուր են 300,000 թուրքերը։ 5 տարի ժամանակ ունեք, կբերեք էլի վախում եք չբերեք հələ։ Երբ որ 5 տարի հետո 31 թվին կկանգնեք այդ նույն ձևի կասեք բացում եք թուրք ենք բերելու ստեղ արա ասեք առավոտի ծիրիկուներ քաթերիցս բերեք այդ թեզը առաջինը ես եմ ասել վտանգավոր բանը ես եմ առաջինը կանխատեսել 21 թվին առաջինը իմ քաթերից բերեք հարց կա դուք թուրք ստեղ մի բերեք կարացեք չբերեք հարց կա իմ մեր քաթերից էլ բերեք ով չի ուրախ լինի Որտեվ դա մեր պետության վերջն ալնելու, եթե թուրքերին հետ բերեք դուք ստեղ։ Այդ հարցի շուրջ ես պատրաստ եմ ցանկացածի կողքը կանգնեմ, այն հայի տականքի կողքը։ Միակ հարցն է, որ ցանկացած հայի շուրջ կողը կկանգնեմ, կողքի կանգնեմ, թուրք չտանք, թուրքերի մուտքը ստե։ Որովհետև Տիգրան Աշենը, որ հիմա սրանք տան, մենք հետ ենք բերելու։ Արցախը, որ հիմա սրանք հանձնել են, մենք հետ ենք բերելու։ Մասի Սարը մենք հետ ենք բերելու։ Վանալիճը մենք հետ ենք բերելու։ Բայց եթե Հայաստանն էլ տաս, ոնց ենք հետ բերելու։ Դի Հայաստանը լինի, որ սրա վրա հենվելով այդ ամեն ինչը մենք հետ բերենք։ Ես սա կասեմ, մեկ էլ այդ ազգային ժողովում ինչ-որ իմացա գեներալ Մանվելի ճիշտ ասած մանեկա չգտա Գեներալ Մանվելի հասցեին են ավել պակաս ինչ-որ էլի խոսացել Մոսոյի հետ ինչ-որ վիճել են Մոսոն դե իմ լավ ընկերն է Մեսրոպ Մանուկյանը Մոսոն իմ լավ ընկերն է իմ լավ աղբերն է իր կյանքին մեռնե բայց ասենք Մոսոյի հետ վիճում եք քպեական է լավ խիեք ասենք գեներալ Մանվելի այդ ուն կապն գեներալ Մանվելից ինչի մար էլի ասենք լավ Մոսոյի ղեկավարն է եղել Բայց մեր բոլորի էլ զորավարն է եղել Մանվելը, արա 10 միլիոն հայության զորավարն է եղել։ Այսօր որ Մանվելի հասցեին, գեներալ Մանվելի հասցեին այսօր որ ավել պակաս հաչում է, ես վստահ ասում եմ գնացեք անալիզ տվեք ձեր գենը, կտենաք որ Թուրքիա արուն կա ձեր մեջ։ Որովհետև այսօր են սկզբում հասկացանք, բայց այսօր գեներալ Մանվելին չգնահատել, մենակ թուրքը կլինի որ չի գնահատի։ Այսինքն մենակ թուրքը կլինի որ ուրախ կլինի որ գեներալ Մանվելը չկա։ Մենակ թուրքը կլինի որ գեներալ Մանվելի հասցեին ավել պակաս բանկ խոսա։ Որտեվ գեներալ Մանվելը մեզ ազատություն ատվել, հաղթանակներ ատվել, կյանքեր ապարգևել։ Ասենք դուք Մոսոյի հետ վիճում եք, Մոսո ջան, դուք կյանքին մեռնեմ, Մոսոն իմ աղբերս է։ Իմ ընկերս է, իր կողը կանգնած եմ։ Բայց Մոսոյի հետ վիճում եք, ինչա Մոսոյի ղեկավարն է եղել, ինչ-որ մի հատ հատվածում գեներալ Մանվելը, կետում եք կպնում եք գեներալ Մանվելին, արա որ գեներալ Մանվելին դուք սպանեցիք։ Հա։ Այսօր շատ մարդիկ կան, նայեք տեսեք ասում 18 թվին դե սաղ 10 միլիոն հայություններ հել է գեներալ Մանվելի դեմ։ Մի քանի հոգի հավատարիմ որ մնացին Մանվելին հարգանքներս իրանց, մեկ էլ ես եմ եղել որ գնացեք կանգնել եմ գեներալ Մանվելի կողքը։
Մեկ էլ մի քանի հոգի հավատարիմ մարդիկ, որ իրան սաղից ցավը տանեն։ Մնացած սաղովի հելել էին մանվելի դեմ, բայց 20 թվի պատերազմից հետո արդեն ես նույնիսկ այսօր ընկեր ունեմ, որ իմ ընկերս է, որ այդ օրերին գեներալի դեմ ակցիաների է մասնակցել, բայց ինքը ընդունել է իր սխալը, այսօր գեներալին հարգում է ինքը, որտեվ ինքը հայ է, որտեվ ինքը 18 թվին սխալվել էր։ Իսկ այսօր որ 20 թվի պատերազմից հետո որ շարունակում է այդ սխալը այդ սխալը գործել, այդ նշանակում է, որ ինքը այդ սխալը չի գործում, այդ իր ուղղությունն է, իսկ ես վստահ ասում եմ, տվյալ մարդիկ թող գնան, մի հատ իրանց գենը անալիզ տան, կտեսնեք, որ իրանց գենի մեջ թուրքական արուն կա։ Հեռու մնացեք գեներալ Մանվելից, հեռու մնացեք։ Սրան զուգահեռ տեսնում ենք հայ մարդը ինչ տնտեսական խնդիրների առջև է կանգնած։ Փաշինյանը Պուտինի հետ հեռախոսազրույցից հետո ասաց, այս հարցին լուծում չտևի, լինելերը ԵԱՏՄ-ի վերջին սկիզբը։ Լավ, էլի արա, ասենք, անենց բան ասա, որ ես մի հատ ասեմ նոր ասեք։ Անենց բան ասա Նիկոլ, որ խնդալներս չկա, ասկա Հայաստանով տինի ԵԱՏՄ-ի վերջը, արա։ Հայաստանը տով այլի, ասենք, լավ, հերիք չի դու կենաց ասես, արա։ Դու հերիք չի կենաց ասես, այ բան, թամադա։ Ասկա Հայաստանով տինի ԵԱՏՄ-ի վերջը կամ սկիզբը, հա։ Հայաստանը տվա, Հայաստանով կլինի, եթե մեր քայլերի սխալ քայլերություն կլինի Հայաստանի վերջը։ Այդ Հայաստանը ինչ է ներկայացնում, ԵԱՏՄ-ի վերջը գիտես ոնց կլինի։ Ռուսաստանը, եթե Ռուսաստանը քանդվի, Ռուսաստանի հետ կապված ինչ-որ բան էլի այդ վաղ կլինի ԵԱՏՄ-ի վերջը, որտեվ ԵԱՏՄ-ի հիմքը Ռուսաստանն է։ Մի հատ պուճուր Հայաստանով տինի ԵԱՏՄ-ի վերջը, հա։ Հա հերիք այլի կենացներ ասես, արա դու։ Ասեք Մարիամ ջան, հարցը տվեք։ Նիկոլ, նա ասում, հա, լավա խելք է եկալ, հա, հա։ Բայց ով է ասում, որ չի կարա լինի, երկուսն էլ կարա լինի, եթե լինի ճիշտ, ես նորից եմ ասում, այդ բացառիկ բան, ես ասեմ հարցը իշեք տվեք, էլի քան որ առիթ եկել եմ այդ նորից ասեմ, ես այդ բացառիկ բանը աշխարհում ամենակ Սերժ Սարգսյանն է, որ համ եղել ենք ԵԱՏՄ-ի անդամ, համ էլ բիսպիծի Եվրոպայում ենք, առանց որևիցե մեկին նեղացնելու։ Ես վստահ եմ, ես էլ ասեմ մի հատ կներեք, Մարիամ ջան, վստահ եմ, հենց հիմա Սերժ Սարգսյանը գա իշխանության, եւ էլի կանի, եւ էլի կանի, ասեք Մարիամ ջան։ Նայեք, դա հələ տնտեսական կատաստրոֆա մի հատ կլինի, այս հələ տնտեսությունից խոսանք, տնտեսական կատաստրոֆա կլինի, եթե սեն շարունակի, բայց Մարիամ ջան, տնտեսական կատաստրոֆայից ցանկացած ժողովուրդ, ցանկացած պետություն կարա դուրս գա տարիների ընթացքում, կարա ժամանակի ընթացքում դուրս գա, ասկի եթե խնդիրը զուտելներ տնտեսությունը, լավ, մի քանի տարի մենք կլինենք դժվար պայմաններում, ասենք ենթադրենք, տենց չի, բայց ենթադրենք Եվրոմիության ասենք շուկան, տնտեսությունը ավելի մեր համար ավելի ձեռնտու է, քան Ռուսաստանն է, ԵԱՏՄ-ն է։ Ենթադրենք տենց է, չէ՞։ Այդ անցումային փուլը պալուբոմու դժվար է լինում։ Մի քանի տարի մեր համար դժվար կլներ, հետո լավ կլներ։ Այսինքն մի քանի տարի կարայինք դժվարություններին դիմանայինք, հետո ընկնեինք ավելի լավ շուկա ու ավելի մեծ տնտեսական հաջողություններ մենք ձեռք բերեինք։ Բայց տենց էլ չէ իրականում Եվրոպայի շուկան ավելի ձեռնտու չի մեզ, քան Ռուսաստանն է։ Բայց էդիլը դնում եմ մի կողմ։ Էդիլը տնտեսական առումով եմ խոսում, ասեմ ենթադրենք այնտեղ ավելի լավ է։ Ինչ որ մի դժվար փուլ կանցնենք ու կընկնենք այդ լավ դաշտը։ Բայց այստեղ մենք ունենք անվտանգության խնդիր։ ԵԱՏՄ-ից դուրս գալով մենք անվտանգության խնդիր ենք ունենալու։ Մենք գոյության խնդիր ենք ունենալու, հասկանում եք։ Մենք շրջապատված ենք թշնամիներով։ Հեչ պարտադիր չի, որ ռուսը մեզ քցի Ուկրաինայի օրը, հեչ պարտադիր չի։ Մենք այնպես թշնամիներով ենք շրջապատված, որ մեզ կհոշոտեն մեր թշնամիները հենց մի վարքյան հասկանան, որ ռուսը չի խառնվի։ Հասկանում եք, ինչի առաջ ենք մենք կանգնած։ Այդ հակառուսական քայլերը տանում են դեպի դա, տանում են դեպի ցեղասպանություն, հայկական պետականության կորուստ ու առհասարակ այս տարածաշրջանում հայ ոչնչացում։ Ով որ էլ մնա պիտի գախնի պայ մի ձև ձուլվի թուրքերին գախնի պայ իր հայ լինելը ոնց որ հիմա արևմտյան Հայաստանում է։ Այդ դա է սպասվում մեզ։ Բնականաբար էդ էլ ռուսը չի թողի, բայց մի հատ ցեղասպանվել է կթողի։ Մի հատ կցեղասպանվենք, հետո կխնդրենք, որ ռուսը գա մեզ օգնության։ Այս սա է սպասվում մեզ։ Այդքան տնտեսականը չի վտանգավոր, ինչքան որ մեր գոյության ու մեր անվտանգության հարցն է։ Բայց սրան զուգահեռ տեսեք, վերջերս
արտադրողներն էին կառավարության մոտ, իրենց արտահանման հետ կապված խնդիրներ կան։ Կառավարության նիստի ժամանակ Փաշինյանը ոնց պատասխանում։ Նախ խոսեց, որ աուդուկն արտադրողները քիչ հարկ են վճարում, հետո էլ ասաց հիմա իմ ասածը շատ կրքեր կբորբոքի, բայց օրինակ ես աճեցրած ձուկ չեմ ուտում, այսինքն այսինքն ես մեր ձկան որակի վրա է սկսում կասկածներ ուղղել։ Խնդրեմ։ Այսինքն վատ ձուկ է ուզում։ Ախպեր վատը ինչա ծախվում այդ ձուկը։ Հալա վատա որակը բարձրացրա վատա, բայց դու այդ մարդկան շուկայից ես զրկում։ Այսինքն նորից եմ ասում, այսի տնտեսական առումով եմ ասում, անվտանգային է առաջնահերթ։ Բայց տնտեսական առումով դու այդ մարդկան զրկում ես շուկայից ու ասում ես ապրանքը վատն է, նես չէ ինձ չեն առնում, շուկայում չի կարում մրցակցի այդ ապրանքը։ Լավ, թերություններ ունի, պետականորեն աջակցի, թող որակը բարձրանա։ Բայց սառեցած որ բան են անում, հա լավ, հասկացա ինչ է։ Սառեցած ասեց, թե աճեցած ինչ ասեցի։ Աճեցվածը ո՞րն է, ցկի։ Հա, լավ, մի խոսքով։ Դե որակը եթե իրականում կարա լինի վատ չեմ կարող ասեմ, նախ ես ինչքան ձուկ եմ այստեղ հանդիպել չեմ տեսել որ որևիցե մեկը ասի հայկական ձուկը վատնա թակարակը մեր ձուկը լավն է միշտ էլ եղել։ Ասենք դրսերում էլ նկատում եմ Ռուսաստաններում էլ մեր ձուկը հայկական ձուկը իր ուրույն տեղ ունի շուկայում ռուսական յատեմի շուկայում որտեղ որակը լավն է լավը չէ չեն առնի սա կապիտալիզմն է ինչ չէ պարտադրում են ասում են առեք որ ծախվում է ուրեմն լավն է չէ որ ծախվում է բայց դու լավ ասում ես որակը վատնա բարելավելու տեղ կա բարելավի ով ասում չէ բայց բարելավել չի նշանակում պիտի շուկայից զրկես այդ ձկնարտադրողներին սա կասեմ Մարիամ ջան Ազատություն քաղ բանտարկյալներին, մեր ռազմագերիներին։ Էդ էլ է մեր խայտարակությունը։ Մարիամ ջան, նույն ձևի խայտարակությունն է, ոնց որ վեհապարին, որ այսօր դատում են։ Այն նույն խայտարակությունն է։ Քանի հատ սրբազան նստեցրեցին։ Կամ այն խեղճ աղջկան, ոնց է Արեգնազ Մանուկյան։ Արա լավ, ձեր վրա չի ազդում։ Արա դուք խիղճ, արա մարդկային խիղճ չունեք, ամենավերջի մարդն է, թուրք է, ինչ որ այա։ Ես էլ կռված տղա եմ, ես Թուրքին էլ որ բռնեք տենց անեք արա, արա ես կասեմ արա դուք սադիստական չեք արա, մորը խեք զրկում երեխուց անչափահաս երեխուց, նորից եմ ասում Թուրքին բռնեն տենց անեն, ես կասեմ կպաշտպանեմ այդ Թուրքին արա, որտեղ մարդկային արժեքներ գոյություն ունի արա, դուք կնոջը բռնել եք իր անչափահաս երեխուց զրկել եք ու վերջում էլ պարզվել է այ որ սաղ սուտա, սաղ սարքած էր այդ հոդվածները, ապրեք ենթալուծների մար, բայց նույնիսկ եթե ճիշտ է, արա չի կարելի մարդկային արժեքներ կան որ չի կարելի անցնել արա Կնոջը երեխուց անչափահաս երեխուց ուր եք զրկում, արա։ Եկուց որ այդ տականքներ, ձեզ փորձեն այդ նույն բանը անեն այդ զրկողին անձամբ։ Ես էլի կասեմ, արա, մի արեք, սրան էլ մի արեք։ Չարության դեմ չարության մի պատասխանեք, մենք քրիստոնյա ենք։ Նույնիսկ այդ վաղ ես դեմ կլեմ տենց բանի, որտեվ կա բաներ, որը չի կարելի անել։ Ազատ թողեք այդ կնոջը, թողեք դու այդ տնային կալանք տվեք, հարց չկա, բայց երեխուց մի զրկեք, արա, այդ ձևի սադիստություն մի արեք, արա։ Ես սադիստություն ասում եմ, դա անմարդկային բան է, ոլորտ դառն, արա։ 21-րդ դարում բարձրագույն գերագույն արժեք համարվող մարդու նկատմամբ պետք ինչ եք անում, արա դուք։ Սա կասեմ, ազատություն բոլոր քաղ բանտարկյալներին, ազատություն տնային կալանքում գտնվող Արմեն Աշոտյանին, Արման Սահակյանին, Գագիկ Ծառուկյանին, Աշոտ Մինասյանին, Սամվել Կարապետյանին, իհարկե, ասենք ով որ ում որ այնքան շատ են, երեք եմ իմացել Կարապետն էլ Գյումրի, ինքն էլ երեք միամիտ եմ, երեք նոր եմ իմացել, որ ինքն էլ է կալանավորված։ Ճիշտ եմ, չի ասում, ճիշտ եմ հասկացել։ Իրան էլ Կարո ջան, քեզ էլ ազատություն, ախպեր ջան։ Բոլոր դասախոս տղա լավ Արթուր Մկրտչյան, էլի Շիրակի մարցա։ Իրան էլ քաղաքական բաներով են բռնել։ Իրան էլ ազատություն թողնի, Արթուր ջան, քեզ էլ ազատություն։ Մի խոսքով Արթուր Սարգսյանին, Սիսյանի Կարքին տղա է, իր կյանքին էլ մեռնեմ, իրան էլ ազատություն, իրան էլ եմ շատ հարգում։ Մի խոսքով ում անունն էլ այնքան շատ են, որ պահիտակ մոռան մեզ տաս, հետո այդ մեմ ասում եմ, արա ես ինչի անունը չտվեցի, ու սկսում եմ նեղվել, այնքան շատ են մեր քաղ բանտարկյալները։ Բոլոր քաղ բանտարկյալներին ազատություն, մեր ռազմաքաղաքական ղեկավարությանը Բաքվի բանտում գտնվող ռազմագերիներին բոլորին ազատություն։ Քանի մենք ռազմագերի ունենք Բաքվում, ես ամեն օր ինձ համարում եմ բռնաբարված ու ցանկացած հայտնեց պետք է համարի իրար։ Դա խայտարակություն է, խայտարակություն։ Դե վեհապարներ զաթոյելի ազատություն ու ազատություն այսօր էլ ժամը 4-ին կգնանք, ով կարա ազգովի պետք է գնանք կանգնենք վեհապարի կողքը, որ մեր գոնե մեր դիրքորոշումը ցույց տանք, մեր բողոքի ձայնը բարձրաձայնենք ու մեր աջակցությունը ցույց տանք մեր եկեղեցուն, մեր վեհապարին։ Սա կասեմ։